Դուրս եմ հանել առավել հաճախ կրկնվող մեկնաբանությունները Նիկոլ Փաշինյանի մասին։ Ինչ ա խոսում ժողովուրդը։ Օրինակ գրել են՝ ինքը ոչ մի բան էլ չի կարում անի։ Էլ տենց բաներ չգրեք, ոնց չի կարում անի, էն էլ ոնց ա կարում անի։ Մեկդ կարա այդքան փորը լցնի, օրինակ։ Հողը ծախի, հողը հանձնի, կամ խանձած խոզի կաշին այտենց քերթի։ Ինքը կարում ա նաև 5000 ու ավել մարդ սպանի, պատերազմ հրահրի, նաև թմրանյութը հասցնի մինչև դպրոց ու անպատիժ մնա էսքանից հետո։ Մեկդ կարա էսքանը անի, հաստատ չի կարա անի։ Էլ ինչ են գրում։ Գրում են, որ թույլ ա, սուտասան ա, դավաճան ա, անգրագետ, ցեղասպան, մարդասպան ա, թալանչի ա ու անկուշտ ա։ Իսկ մասնագիտական վերլուծություն իր կերպարի հետ կապված հաստատ էլ չեմ անի, հոգնել եմ։ Ինչքան կա իմ էջում, այդքանը հերիք ա, բայց եթե ինչ-որ նոր բաներ գտնեմ, ինտրիգային վիդեոներ, որը հետաքրքիր կլինի մեկնաբանել հոգեբանական տեսանկյունից, անպայման կանեմ։